Can I take a bag next?
I need it to do because. Ah, what is good about it? This is amazing. This is a new game. Oh, my God.
açık sektörde çatmıyorum. Bakıyorum, soruyorum ben. Manka varacakken hemen sararım. Soruyorum, et bana sertüçüm kırım. Uyur gırat, ne tartım da bakırım. Karım ne sif des kanat, baktım hiç baktım kanka. Fotkiş dağının talisman kutamazsın kanka. Ver taraf hiç vakan, çiz tarafat, parçiz ver aç. Kiçe siren ire, mikatil arsın kanka. Biskan mı da vol bure, iplev zahı gay sohi. Bu yuşu bit bar kever, amen ansol dar sohi. Ամեն անցով դարձով ոտքը սիրող փայփայեմ, ինչ որ ունեմ տան նրան, ինձ համար բան չպահեմ։ Կմրսեն, կտականան, կծաղկեն ձորերը նոր, կքնեն վեր, կկյանան ելվելի հովերը նորի, տուն կգան, բուն կդնեն քոլորի լորերը նորի, ափսոս որ էլ եչ են գալու քո ապրած օրերը նորի։ Կարունդ հայրեն է գալիս, ջուներդ հայրեն են լալիս, հայրենդ հոսում ջներդ, թողաստված եղած պահի, եր հետո ինչ էլ պանահի, ջուներդ հայրեն են լալու, գարունդ հայրեն են գալու, հայրեն են գալու, դարերը։ Ինստիտուտը նա երբ որ ավարտեց, խորթային գրող թերթում աշխատեց, բայց աշխատանքն էր թողեց նա կիսը, զինվորների հետ մեկնում էր ճակատ, հայրենիքը մեր առաջնային է, և կյանքի գրող պետք է պաշտպանել։ Ու լռում է լրակետը ու գնում, մալարվել է լրակետը ու գնում, հես տեսնում է վարատերում երջը, բալարվում է լրակետը ու գնում, ու որ նայում են քարե բարձունքը, քարե արձունքը, քարե զուպիտ, քարե սարսում է, քարե սունքը, քարե ձախունքի կնգշանք է բիրծ, քարի վրա քարե վագրել են, ու որը պետք է պատրեն իրեն, քարե երկեր են, քարե վանքեր են, քարե հարկեր են, քիվեր է իվար։ Հայաստան ասելիս այդերը սանվում են, Հայաստան ասելիս ծնդերը ծարվում են, չգիտեմ ինչու այդպես, Հայաստան ասելիս աշկերը սլծվում են, Հայաստան ասելիս ասակը ծաղկում են, չգիտեմ ինչու այդպես, Հայաստան ասելիս թևերը զբացվում են, չգիտեմ ինչու այդպես, Հայաստան ասելիս աշխարհի ընդտումն է, Հայաստան ասելիս էլ մայեմ ում շունն է, կմնամ կլինեմ Ուսերին արդնիկա աստենտերի երկիչը դարդա։
Հայաստանը մեծ աշխարհում
կեսօր հեղեղները չարանում են եւ ամեն ինչ խառնվում, ալիքները քարանում են, քարավները քայլում։
Հավերժության մեջ կյանք շատ կարճ է, մահը Սահյանի դրանն է չոքել, կյանքից հեռացավ մեր բանաստեղծը, մարդկան սրտերում թողնելով խորը կրծքիցը։ Եղածել աչյակ, որ աշակ այն միտում մի գլուխ պահելու համար, ժամանակավոր մի են մահություն շահելու համար, աջև որ այդ կան Thank you.
Պարոն Դադաշյան, հարգելի հյուրեր, շնորհակալություն, որ ընդունելով մեր հրավերը այսօր ներկա գտնվեցիք մեր հայրենակից հայ մեծ բանաստեղծ Համո Սահյանի 100-ամյա հոբելյանին նվիրված հուշ ցերեկույթին։ Մենք փորձեցինք մեր փոքրիկների շուրթերով ներկայացնել Համո Սահյանի կյանքը, ստեղծագործական ուղին և բանաստեղծությունները։ Համո Սահյանի ստեղծագործություններով շատ սերունդներ են դաստիարակվել, սնվել, ոգեշնչվել։ Մեր երեխաները հուսանք, որ կլինեն այդ սերունդների շարունակողը։ Շնորհակալություն նորից մասնակցության համար, ցանկալի էր ձեր ներկայությունը, հուսանք, որ շարունակական կլինի։ Սիրելի փոքրիկներ, նախ ուզում եմ ձեզ ողջունել սրտանց և շնորհակալություն հայտնել այս գեղեցիկ րոպեների, այս հաճելի պահերի համար։ Թող ձեր դեմքից երբեք չպակասի ժպիտը, այնքան գեղեցիկ եք արտասան, որ հիմա ես ձեզ հետ մեզ հետ կտանեմ ձեր բոլորի ժպիտները, այսինքն Համո Սահյանի բանաստեղծություններով թաթախված մեր լեռներով, թաթախված մեր որոտանի ջրերով, մեր դարպասի սարերով, մենք կհեռանանք այս գեղից, հույս ունենանք, որ այսպես կշարունակեք մինչև ձեր ուսումնառության դպրոցի և շարունակական հետագայում բուհերի վերջը։ Ցանկանում եմ, որ միշտ մաքուր լինեն ձեր աչիկները, որ ձեր երկնքում միշտ կաճապճեն աղավնիները, և դուք միշտ այդքան լավ արտասանեք։ Ես չէի պատկերացնում, որ այսքան փոքրիկ երեխաներ կարող են այսքան շատ գեղեցիկ արտասաներ Համո Սահյան։ Ապրեք երեխաներ, ապրեք, շատ ապրեք, և որպես հուշ մենք նվիրում ենք ձեզ Համո Սահյանի ևս մի հատոր հաջորդ սերունդները, այս հատորով հավանաբար նոր բանաստեղծ կսովորենք։